Բրազիլական վայրի ջունգլիներից հավաքված էկզոտիկ բույսերը գիտնականները կարողացան վերածել հրաշք դեղամիջոցի, որը ամբողջությամբ օրգանիզմը ազատում է ցավերից, մաքրում է այժմը, մաքրում է ողջ օրգան համակարգը եւ օրգանիզմը սկսում է աշխատել ավելի լավ, ավելի երիտասարդացած եւ օրգանիզմից հանում է այս դեղը ողջ թունավոր նյութերը։ Եվ դուք կտեսնեք, թե ինչպես է դա տեղի ունենում։ Երեկոյան քնելուց առաջ կպցնում եք այդ դեղամիջոցը ձեր ոտքի տակ, առավոտյան հանելիս կտեսնեք, թե ինչպես է դեղամիջոցը սևացել։ Դա նշանակում է, որ ձեր օրգանիզմից դուրս են եկել մեծ քանակությամբ թունավոր նյութեր, որոնք ձեր կյանքին եւ առողջությանը մեծ վտանգ են հասցրել եւ որոնք կարող էին դառնալ մի շարք ծանր հիվանդությունների պատճառ։ Սա լավագույն նվերն է ձեր համար, ձեր հարազատների համար։ Զանգահարեք հենց հիմա, ստացեք տվյալ դեղամիջոցը, օրիգինալը, երկրորդ անգամ գնելու դեպքում էլ կստանաք զեղչ։ Եվ այսպես ուշադրություն Ադրբեջանում հերթական խնդիրներն են առաջացել պարսիկների հետ։ Պարսիկները ասացին, որ իրենք չեն թողնի, որ հայերից ադրբեջանցներն ու թուրքերը վերցնեն Միջանցք, եւ իրենք ադրբեջանցներին առաջարկում են երկրորդ տարբերակը։ Այդ տարբերակով ադրբեջանցները պետք է Պարսկաստանի տարածքով կապվեին Նախիջևանի հետ, այդպես Միջանցքի տրամաբանության մեջ էին տեղավորվում, որ սահմանային անցակետերում ստուգումները կլինեն շատ մեղմացված տարբերակներով, մի խոսքով ադրբեջանցին թողա գնա Նախիջևան ու հակառակ ուղությամբ։ Մինչև այդ ադրբեջանցները դեմ են եղել սրան, ասել են՝ մենք չենք ուզում քո տարածքով, մեզ պետք է մենք Ղարաբաղից մտնենք մեղրիով, գնանք դեպի Նախիջևան, հետո իրենք բնականաբար այդ հայերի կամ իրենց համար չէին ուզում, եթե այդ ամենի տակ չլիներ տողատակ։ Այդ ամեն ինչ տակ կար տողատակ, որտեղից որ կլիներ Միջանցքը, Միջանցքից դեպի Պարսկաստան ուղությունը իրենք վաղ թե ուշ գրավելու էին եւ դա դարձնային իրենց սեփական տարածք կամ օկուպացված տարածք, կասեին այստեղ ապրել են ադրբեջանցներ եւ այդ ադրբեջանցները պետք է վերադառնան այդ տարածքներ։ Բնականաբար այստեղ հայերին մնում էր երկու տարբերակ՝ պատերազմով վերադարձնել կամ սպասել տասնյակ տարիներ բանակցել ու վերջում էլի պատերազմով վերադարձնել, որովհետև ադրբեջանցների հետ բանակցությունները կարծես թե երբևիցե խելամիտ որոշում չի եղել, ադրբեջանցները միշտ խաբել են եւ ադրբեջանցները բանակցություններում իհարկե նաեւ ունեն կողմնապահություն։ Իրենք հետեւյալն են ասում, որ եթե դուք չհամաձայնվեք մեզ հետ, մենք կդիմենք այլ քայլերի, իսկ այդ քայլերը բնականաբար պատերազմի միջոցով հարց լուծելն է։ Եվ այսպես Պարսկաստանը թույլ չի տալիս, որ իրենք ստանան այդ Միջանցքը հայերից, ինչը որ շատ հնարավոր էր։ Հայաստանը չէր տալիս, ռազմական ճանապարհով մտնում, գրավում էին, վատ բան են անում, անօրինական բան են անում, Եվրոպան, Ամերիկան, նույնիսկ Ռուսաստանը կքննադատեր դրա համար Ալիևին, բայց ոչ մի պետություն չէր գա իր զորքը մտցներ, ասեր մենք բացում ենք այս տարածքը, սա հայերի հողն է եւ այլն, դուք իրավունք չունեք այստեղ մտնեք, դուրս եկեք։ Ոչ մի պետություն դա Հայաստանի համար չէր անելու, բայց արեց Իրանը։ Ասացին հետեւյալը. Հայաստանից, եթե դուք վերցնեք Միջանցք, մենք կվերցնենք Ղարաբաղից որոշակի տարածքներ, որտեղ որ ժամանակին նաեւ ապրել են Թալիշներ, Թալիշներ ապրում են իդեպ Ադրբեջանում եւ Իրանում, ազգային փոքրամասնություններ են, օրինակ Հայաստանում ինչպես եզդիներն են ապրում, ընդեղ էլ ապրում են Թալիշներ, եւ իրենք համարում են, որ Ադրբեջանում իրենք ունեն պապական հողեր, որը պետքա վերադարձվի իրենց։ Իրան ասաց հետեւյալը. «Այս Թալիշներին ձեր վրա հարձակման հրաման կտամ ու կկանգնեմ մի կողմ։ Դուք չեք կարողանա պահել ձեր ներքին անվտանգությունը եւ նաեւ արտաքին անվտանգությունը»։ Սա շատ լուրջ եվ ազդեցիկ սպառնալիք էր ադրբեջանական իշխանությունների համար, ու իրենք ասել են՝ ոնց ուզում եք ասեք, մենք այդպես էլ անելու ենք, մենք քո տարածքով կգնանք, կգանք, չենք ցանկանա Միջանցք ու մի քանի օրվա ընթացքում Թուրքիան ու Ադրբեջանը ասում են՝ մեզ հայերից Միջանցք պետք չի, կուզեն կտան, չեն ուզի թող չտան, մենք իրանցների հետ բանակցել ենք, ստացել ենք մեր Միջանցքը։ Այսօր Պարսկաստանը տարածաշրջանում ավելի դեր է խաղում, ավելի հզոր է իր բանակով, քան
թուրքական բանակն է, ավելի փորձառու է եւ բնականաբար ավելի լավ է մեր համար, որովհետեւ այսօր Հայաստանը Պարսկաստանին տալիս է հնարավորություն դուրս գալ սև ծով։ Եվ այսպես ուշադրություն մամուլում հայտնվել է տեսանյութ, թե ինչպես են Պուտինին դիմավորում շեյխերը։ Պուտինը գտնվել է Սաուդյան Արաբիայում եւ հետո Արաբական Միացյալ Էմիրություններում։ Շեյխի պալատում Պուտինին ընդունել են, երկնքում Ռուսաստանի դրոշն է տարածել ինքնաթիռները եւ Պուտինի ընդունելությունը կարծես մի շեյխի թագադրություն լիներ, ճող ամեն ինչը կազմակերպված, այդպես իրենք հարգում էին Ռուսաստանի նախագահին եւ իր այցը Պուտինը շեյխին հրավիրեց նաեւ հաջորդ հանդիպումը կազմակերպել Մոսկվայում իր տանը։ Այս ամեն ինչը կազմակերպված էր իհարկե Եվրոպայի ու Միացյալ Նահանգներին հիշեցնելու համար, որ ինչքան էլ ուզում եք նեղեք ճնշեք Ռուսաստանին, Ռուսաստանը ունի դաշնակիցներ եւ Սաուդյան Արաբիան այնպես դիմավորեց Պուտինին, որ միանշանակ խնդիրներ ունենալու է Եվրոպայի ու Ամերիկայի հետ, որովհետեւ այդ ճոխությունը Ռուսաստանի դաշնության դրոշը երկնքում ծածանելը, սրանք խնդիրներ են առաջացնելու Սաուդյան Արաբիայի համար, բայց Սաուդյան Արաբիայի հետ խնդիրներ ունենալը Ամերիկայի եւ եվրոպացիների համար ուղղակի պետք չէ։ Սաուդյան Արաբիան ունի հարուստ տնտեսություն, նավթդրած հանում են ու միլիարդներ են աշխատում, ունեն տուրիզմ, որովհետև այդ նավթը ժամանակին վերածել են շքեղ քաղաքների եւ այսօր մարդիկ գնում են այդ քաղաքներում որպես տաք երկիր, հանգստանում են եւ պետք է նշենք, որ Սաուդյան Արաբիան սկսել է նաեւ գնել աշխարհահռչակ ֆուտբոլիստներին՝ Քրիստիանո Ռոնալդո, Կարիմ Բենզեմա, Նեյմար եւ այլն եւ այլն։ Բոլոր այս top ֆուտբոլիստները խաղում են Սաուդյան Արաբիայում արաբների համար։ Մարդիկ ունեն միլիարդներ։ Եվրոպան այսօր սնանկ վիճակում է գտնվում, Միացյալ Նահանգները ոչ պակաս սնանկ վիճակի կարող է հասնել, որովհետեւ իրենք բնական ռեսուրսներից բավականին զրո են եւ կախված են նման պետություններից, այդ թվում նաև ռուսներից են իրենք կախված եղել, ուղղակի ստիպված էին ռուսներից հրաժարվել։ Եվրոպացիների նպատակն է գրավել Ռուսաստանը Ուկրաինայի միջոցով եւ տիրանալ գազին ու նավթին, ես սա իրենց նպատակը, բայց ռուսների նպատակը նույն այս նպատակի չի տարբերվում, ռուսներն էլ ցանկանում են գրավել Ուկրաինան, վերականգնել սովետական միության սահմանները, Հայաստանին Ռուսաստանի դաշնության իշխանությունները մտցրեցին պատերազմի մեջ, ստեղծեցին Հայաստանի պարտությունը, հետո ստեղծեցին Ղարաբաղի հանձնումը Ադրբեջանին, ինչը որ արդեն պարզ էր, որ կազմակերպված էր մեծ խաղով Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան եւ հապկի անդամպետություններ, որոնք աջակցում էին ադրբեջանական կողմին։ Այսօր տարածվում են տեղեկատվություններ, ինչին առանձին պետք է անդրադարձ կատարվի, Ադրբեջանում տեղակայված է գործարան, որտեղ ուկրաինացիները իրենց պետության եւ Ադրբեջանի համար արտադրում են տարբեր տրամաչափի արկեր, որոնք հիմնականում իրենք օգտագործում են հրետանային համակարգերի համար, եւ այդ արկերը Ադրբեջանից գնում են Ուկրաինա եւ պայթում են ռուս զինվորների վրա, սպանելով նրանց։ Այս տեղեկատվությունը տարածվեց, ռուսական իշխանությունները որևէ պատասխան սրան չտվեցին։